Օրերս United Technical Service-ը մեկ հարկ գիտակ էր համախմբել Հայաստանի դիզայներների և ճարտարապետների համայնքին, որոնց ներկայացվել են ընկերության կողմից առաջարկվող լոգասենյակի և խոհանոցի կահավորման ամբողջական լուծումները, մշտապես զարգացող նորարար տեխնոլոգիաները, ինչպես նաև երաշխիքային սպասարկման ոլորտում United Technical Service-ի ներմուծած նոր խոսքը։ Ընկերությունը Հայաստանում ներկայացնում է Գրոհե մասնագիտացված կենտրոնը։ Այսօրվա միջոցառումը համարվում է ստացված։ Մենք բարձր ենք գնահատում ճարտարապետական դիզայներական համայնքի հետ համագործակցությունը։ Այն պրոֆեսիոնալներն են, այն մասնագետներն են ոլորտի, որոնք պետք է իմանան ամեն ինչ։ Եվ շատ կարևոր է, որ առաջին աղբյուրից դա ստանան։ Շատ հետարքիր քննարկումներ և զրույցներ ունեցանք դիզայներների հետ և ձևավորված միասնական նկատառումները մեր վստահաբար փոխանցելու ենք մեր գործընկերներին և ձևավորելու ենք յուրահատուկ երկխոսություն դիզայներների և արտադրողների միջև, ինչի արդյունքում վստահ ենք, որ առաջարկների բազմազանության մեջ մեր գործընկեր դիզայներները կգտնեն իրենց ճաշակին, քիմքին համապատասխան ամենահնտրված լուծումները, և գնորդների բազմազանության մեջ մեր գործընկերները համաշխարհային շուկայում, առնվազն Հայաստանում, կգտնեն իրենց ամենահավատարին և ամենագնահատելի հաճախորդներին։ Մեր միջոցառման հրավիրել ենք նաև գործընկեր Գրոհե ընկերության դասընթացավարին։ Ռաման Բասովը ներկայացրեց մասնակիցներին ընկերության պատմությունը, նորարական տեխնոլոգիաները, խոսեց գունային լուծումների մասին, կարևորեց որակը, պատմեց գործարանների տեղադիրքի մասին, ինչպես է արտադրվում ամբողջ պրոցեսը, բավական հետաքրքիր ինֆորմացիա փոխանցեց։ Сегодняшнее мероприятие, несомненно, это положительный опыт для Еревана и для Армении в целом. Здесь собрались как компания Грое, да, в лице меня, и также наши партнеры, компания ТС, с которыми мы давно сотрудничаем и активно ведем свою рабочую деятельность. И мы очень заинтересованы в дальнейшем работе с этими людьми и замечательное мероприятие, которое поможет нам наладить с ними дальнейшую работу. United Technical Service-ին և Գրոհե բրենդին այո ճանաչում ենք շատ վաղուց, գրեթե հիմնադրման օրերից սկսած։ Իմ լեզվով ասած, Գրոհեն աշխարհն իրանավարած բրենդ է, որի որակի և դիզայնի մասին քննարկում չի կարող լինել։ United Technical Service-ը շատ կարևոր է, քանի որ սպասարկում բերեց Հայաստան, որը մեծ նշանակություն ունի, քանի որ երկարակյաց է այս բրենդը ու սպասարկումը շատ կարևոր էր, ինչը չունեինք նախկինում։ Հրավիրված առաջատար մասնագետները բարձր են գնահատել հանդիպումը, ընդգծելով, որ սա ևս մեկ կարևոր հնարավորություն է, որը նպաստում է համայնքի զարգացմանը։ Նման միջոցառումների շնորհիվ միշտ լինում ես հոսքի մեջ, շփվում ես այլ մասնագետների հետ, լինում ես տեղեկացված ոլորտի նորություններից։ Կարծում եմ շատ օգտակար է ինչպես դիզայներներին, այդպես էլ ընկերություններին, ովքեր որ կազմակերպում են։ Գրոհեն այն ընկերությունն է, որ շատ վաղուց կա շուկայում, և շատ ուրախ եմ, որ հիմա ներկայացված է ավելի պրոֆեսիոնալ, ավելի մեծ տեսականիով մի խանութում, որ կարող ես մտնել և ընտրել գրեթե ամեն ինչ։ Շատ հետաքրքիր միջոցառում էր, պրոդուկտիվ, ամեն հարցում, ոնց որ ասած, թե նոր բաներ իմացանք մեր համար, թե նոր գործընկերներ ենք ձեռք բերում մեզ համար, թե պրոդուկտն ենք ավելի լավ պատկերացնում, տեսնում, հասկանում։ Հայաստան հատուկ այցով հրավիրված աշխարհահռչակ Գրոհե ապրանքանիշի ներկայացուցիչ Ռոման Բասովը հայտարարեց դիզայներական մրցույթի մասին, որին կարող են մասնակցել նաև հայ դիզայներները։ Вы могли заявить о себе на международном рынке, да, утвердиться в качестве профессионалов и экспертов и выиграть замечательные призы от компании Герой. Հոգոխորքում վստահ եմ, որ առաջին մրցանակը Հայաստանից է լինելու, որովհետև մենք ունենք շատ ֆանտաստիկ պրոյեկտներ արդեն արված Գրոհե պրոդուկտներով ու այդ գունավոր լուծումներով։ Մենք մեծամտություն չլինի, բայց բավականին մեծ քայլերով դիզայն ոլորտում քայլում ենք առաջ Հայաստանի նկատիվն եմ մենք ասելով։ Ինչքան ավելի շատ ինֆորմացիա ենք ունենում, այդքան ավելի շատ կարողանում ենք փոխանցենք։ Գրոհեին ծանոթ եմ արդեն 10 տարի, հիմնականում աշխատում եմ Գրոհե դնել բոլոր պրոյեկտների մեջ, որովհետև իսկապես որակը արդարացված է, որակ գին արդարացված է։ Ավելի շատ մեր ոլորտում ոչ թե մրցակիցներ ենք, ճիշտ է մրցակիցներ ենք, բայց մենք ընկերներ ենք, ոնց
որ մի ընտանիքի անդամներ լինենք։ Շատ կարևոր է այս մեր հանդիպումների միասին։ Ես շատ մեծ կարևորություն եմ տալիս։ Իհարկե մենք Գրոհեի հետ բավականին ծանոթ ենք մեր ֆիրման և շատ ենք աշխատում այդ ֆիրմայի հետ, բայց նորություններն ենք տեսնում, այնտեղ մանրամասը ներկայացումը պատմության մասին, իրաց դետալների մասին, իրականացման մասին, որտեղ են ինչ-որ մենք խանութներում տեսնենք, ոնց որ իր տեսքն ենք տեսնում, բայց իրականության մեջ այնտեղ գոյություն ունի գործարան, որ այդ ամեն ինչը ինչ ետապներից է բաղկացած, ոնց են այդ ամեն ինչը իրականացնում։ Ներկայացրեցինք մեր մասնակիցներին նաև մեր ընկերության նպատակները, որոնցից առանձնացրեցինք և կարևորեցինք մեր հաճախորդներին և գործընկերներին լոգարանի սանհանգույցի և խոհանոցի համար ամբողջական լուծումների առաջարկը։ Այսօր մեր ընկերությունը համալրել է իր պորտֆոլիոն, իր պատրաստքների տեսականին, բացի Գրոհեի ամբողջական տեսականու ներկայացվածությունը, նաև Կալդևայ գերմանական լոգարանների արտադրողի ապրանքատեսականիով, չեխական MCH Huzey-ի ընկերության հոսակներով, թե գծային, թե պականային սովորական հոսակներով, Սուներժ ընկերության արտադրության չորանոցներով և բավականին վերջերս նաև համալրել ենք մեր տեսականին աշխարհահռչակ իտալական Atlas Concord արտադրողի կերամիկական սալիկներով, շատ բազմազանը, նրբաճաշակ և բազմերանգ։ Վստահ ենք, որ մեր այս ջանքերի համատեղման արդյունքում դիզայներական ամենախիզախ լուծումները պատկերացումներից վերածվելու են իրականության։ Սուսաննա Գևորգյան, Կարեն Եփրեմյան, Ելակետ լրատվական։